Լսումները նախաձեռնելիս մենք հրավերներով դիմել էինք շահագրգիռ կողմերին եւ բնականաբար առաջին հերթին Հայ Առաքելական Սուրբ Եկեղեցուն, որից ստացված նամակը թույլ տվեք ընթերցել։ Ողջունում ենք սույն նախաձեռնությունը, որը միտված է գնահատելու պետության կյանքում առաքելական մեր Սուրբ Եկեղեցու դերակատարությունը եւ ընդգծելու Հայաստանի Հանրապետության Սահմանադրության եւ միջազգային պարտավորությունների շրջանակներում իշխանությունների կողմից եկեղեցու ներքին ինքնավարությանը չմիջամտելու անհրաժեշտությունը։ Ցավում ենք, որ ավագ հինգշաբթի օրվա ծիսական արարողությունների պատճառով հնարավոր չպիտի լինի եկեղեցականի մասնակցությունը հրավիրված լսումներին։ Առ Աստված աղոթքով մաղթում ենք ձեզ քաջ առողջություն, գործոց հաջողություններ եւ ամենայն բարիք։ Եւ իսկապես խորհրդանշական է, որ քրիստոնեական տոնածիսական կյանքի կարևորագույն ժամանակաշրջաններից մեկի ժամանակ Սուրբ Զատիկին նախորդող ավագ շաբաթվա ընթացքում մենք փոխարենը մասնակցելու միջոցառումներին հարկադրված ենք կազմակերպել այս քննարկումը, այս լսումները պաշտպանելու հայ առաքելական եկեղեցու իրավունքը իրականացնելու, կազմակերպելու հենց այդ ծիսակարգերը։ Կարծում եմ, որ այս իրողությունը առավել ընդգծում է ու առավել մոտիվացնում է բոլորիս պայքարի համար։